Cartea să-ți hasta ce-i în jochi bai. Arul tău, stuina, idzea la că. Հայ, բավ, հետ ոչ չեն հասկանա, որ ես եմ։ Բոնի, լրիվ հանգիստ, ոչ մեկ չի հասկանա, ընտիրա, քեզով էր ասում մնա իր Ամերիկայում, հիմա հետ ես եկե, ոնց ասեմ, որ Բոնին հետ այկ է, կանանց ակումբ, առանց ատել սախոսմ են տղ Վապշե աղջկա ձեն չի։ Դե ծխող աղջիկ չի, նում ասենք ձեն եմ կիշ պոխված։ Նուրբ, նուրբ աղջկա ձենով խոսաս, որ չէ ասկանան, որ դու ես։ Յան ես ակումբի աղջիկ եկան նուրբ ձենով է խոսում կար։ Լավ, մի երկարացրու Տիկին ջան, հանդիսատեսը ներքևն է նստում։ Երեխեք, ոնց որ հանդիսատեսից չի։ Ում մոտ 100 դրամ կատվեք, թող գնա։ Երեխեք, բայց իրոք կարող է հրաշքի ծախող է։ Չէ, մերսի, մենք տենց բաներ չենք ուտում։ Ոյ Լիլի, դու մենակ քո տեղը պատասխանի, հա, կարող է մաշան ուտում է։ Թոմա, սպասիելը։ Եվիշկ եկեք միատ հարցնենք իմանանք, ով է ինչ է, ինչ է բարձրացել բեմ։ Հա, միրոպը ես տեսակը հարցեմ, ով ես, ինչ ես, ինչ ես բարձրացել բեմ։ Հոսայ բրիլոք։ Լավ, երեխեք, մի անգամից վրա եք տվես, պասեք ես սա սաղ կասեմ, հալ միրոպը Լիլի ջան։ Կներեք, սա բեմ է, մենք էլ ստեղ ելույթ ենք ունենում։ Որ խնդրեմ կգնես, այն դե կանգնես, թե չէ բաբջկա դանակով դեմքի թիթեր կնկարեմ։ Միրոպ էլի, Սոնա, ես հասկացա, երևի նորդ մարդ են բերել ակում։ Միրոպ, ես սակը ճշտեմ, կներեք, դուք մարդ եք ու ձեզ բերել է։ Հոսա, մի բան ասա, դու անուն ունես։ Ինչ է անունըտ? Բոն, բինա, բինա, ես զրախում է նոր աղջիկն եմ։ Նու, են որ աղջիկ ես հետ հասկացանք։ Հա, ինչ ես հասկացակ։ Դմ էդ բիճակըտ նայի, կեզով պիտի մատով կպներ։ Հաստորեն մեր ակում նոր մարդ եմ բերել ու մեզ տեղյակ չեմ պահել։ Չէ, բայց ինչի լավ էլ տեղյակ եմ պահել։ Դաժա առողջապահության նախարարություն էր զգուշասնում, որ եսա թազա վիրուս ա գալիս։ Ալբինա։ Այսինքն։ Դե մարդկանց պասպրտում նկարն են ագեշտինում, իմա համնկարը ամանում ես։ Պաստորեն հումոր անել չգիտես, իսկ դու ինչ ես կարող անում լավ անես։ Կարում եմ լավ խաղամ։ Իսկ բեմ ու։ Լիլի, մի ռոպ է, հա, բինա ջան, բայց դենգտ մի տեսակ ծանոթ հա։ Հնարավորա, որ դես ծառա եվ, որտեղ ես սովորել։ Բրյուսը։ Հաչա, ես եղնիքներ։ Եղնիքներ։ Դե մեր կուրսում սաղը սիրուն էինք, մեզ ասում են եղնիքներ։ Կները քենի մի բան հարցնեմ, ձեր դոշերը որ ռազմերա։ Ոյ, Լիլի ամոտ հասենք, նոր ես անոթաց է մարդու հետ, մի անգամ իստենց հարցեր ես տալի, բավար սխալ հասկանա։ Հա, կարող ես սխալ հասկանա։ Կները քելի, իսկ ձեր ծիծիկները որ ռազմերա։ Մեկը երկրորդ, մեկը երրորդ։ Նիրոպ է, այսինքն մեկը երկրորդ, մեկը երրորդ։ Դե, մեկով կերակրում եմ։ Բինա ջան, պաստորեն ներեխա ունես, հա։ Ինչի, կերակրելու համար պարտադիր պիտի երեխա ունեն, ասկ։ Լիլի,
լավելի, հերիք են խոսաս, մի ռոպե։ Բինա ջան, բա քեզ ինչի են ընդունել մեր ակում, դու ինչ ես կարողանում անես։ Ես կարողում եմ լավ երգեմ։ Ու, երգես, դե մի հատ երգի լսենք։ Շատ լավ է։ Formidable, je te formidable, je te formidable, oh formidable. Մի ռոպե, բասվեր, լավ ես երգում։ Լիլի տեսար, քեզ կոնկուրենտ է հայտնվել։ Ընդհանրապես կոնկուրենտ չի։ Ես որ վիզ դնեմ, կարամ ավելի վատ երգեմ։ Դեցկա, բայց ձայնդ մի տեսակ է երևում։ Դե կորոնա եմ տարել, դրանից հետո ձայնը չդզվեց։ Բինա ջան, իսկ դու գիտես, որ ով գալիս է մեր ակում, որ նոր աղջիկ է գալիս։ Առաջին մի տարին իր աշխատավարձի կեսը տալիս է մեզ, ու դրա մասին ոչ ոք պիտի չիմանա։ Լավ չէ՞ կարա։ Լավ չէ՞ կարա, է, օքե, աղջիկներ։ Մի ռոպե, ձենիդ հետ բան ի՞նչ է, ղավարա։ Դեն ասացի կորոնա եմ տարել, դեն ձենս փախում եմ դիտ։ Ես չեմ հասկանում, երեխեք, նոր մարդ բերելու ու մեզ տեղյակ չպահելու իմաստը։ Դե, չգիտեմ, Զարա, երևի ուզեցել են անակնկալ անեն։ Հա, ճիշտ է, երեխեք, եկեք մի քիչ սպասենք։ Կարող է այսա գմփա մեջից լիքը փուճուր աղջիկներ դուրս գան։ Լավ, եկել ես։ Բայց ես ինձ անճաշակ հագնել, Գաբաջանը քեզ հաստատ ցես չերակցնի։ Դե կորոնայից հետո համ հոտ ճաշակ սախ կորցրել են։ Էս սախ էջ։ Բինա ջան, դու եկել ես գործի, նոր գործի։ Չես պայմեն դատարկ ձեռով չգաս։ Բայց ես դատարկ ձեռով չեմ եկել։ Ես ես քաղցրավենիկ եմ բերել։ Այդ Մաշային։ Բա մեզ։ Հա, քաղցրավենիկ։ Քաղցրի ինձ վենիկը քեզ։ Բարի իր գունձես։ Լույզա, այս ես ձև ես բարևում։ Բա ոնց բարև եմ, ինչքան ասկացա, վրես մարդ եք բերել։ Մարդը որն է, կիսա մարդ։ Լույզա, ինքը մեր ակումբի նոր աղջիկն է, ծանոթացի։ Պաստորեն էլի դժողքի դարպասները բաց են թողել։ Չէ, Լույզա ջան, ես ձեր ակում կաստինգով եմ մտել։ Հետաքրքիր է այդ կաստինգին ովքեր են մասնակցել, որ դու ես անցել։ Այդ ճիշտ ասած ուրիշ մարդ չկար, մենակ ես էի։ Հա դե պարզա, որ մի նորմալ մարդը կուզեր գար ստեղ։ Իսկ վիրավորանքներին ոնց ես վերաբերվում։ Չէ, հասկացա։ Ինչ կար չհասկանալու, այ ես։ Բինա ջան, Բինա ջան, ուզում ես նավսյակեն կողմ կանգնի, որ Լույզայի խոսալուց չվառվես։ Պաստորեն էքստրիմի սիրահար ես, հա։ Ինչի՞։ Դե որ համարցակվել ես սրանց հետ բեմ բարձրանաս։ Ես ուղղակի չարենցի վրա զարմանում եմ։ Չեմ հասկանում, այս շոու բիզնեսում մի հատ նորմալ, կարգին, հումորով մեկը չկա։ Դե չնայած մեկը կա, երկրորդը չկա։ Բայց ինչ ես տենց ասում։ Կարող է Չարենցը ուղակի ուզելա նորություն մցնի մեր առօրյան։ Նորություն էր ուզում մցներ, թող Լույզին հաներ։ Լավ, ժողովուրդ, հեսա Չարենցը կգա, ամեն ինչ կբացատրի։ Չարենցն է։ Հա, Կար ջան։ Սոն ջան, այսօր մի քիչ խառն եմ, չեմ կարա բեմ դուրս գամ։ Դու գնացեք պատրաստվելու, հետո կշփվեք, բոլորին փոխանցի, էլի։ Արագացրե, գնացի։ Լավ, լսեցի։ Գնացի։ Գնացի, գնացի։ Ինչո՞ւ։ Որքե շատ դժվար ախտես։ Չհարմարվես ոչինչ։ Գնա պատրաստել։ Աղջիկեք հետ նույն հանդարտանում եմ, չէ՞ փոխվելու կար։ Հա, բայց նայ, հա, Լիլիին աչք ձեռ բան, դզվանը չկծես, հա։ Լավ է։ Ոնի, լավ ես։ Բարի երեկո, բարի գալուստ ամենակում։
Ամենաինչ։ Դե ինչքան լավ բան կա ասել ես, ամենաակումբ։ Բարի երեկո, բարի գալուստ, Women's Club! Boeing Orchestra, եւ հովիկ արշակյան մեր բարձր ծափարությունները տղաներին, շնորհակալություն շատ։ Իդեպ, փետրվարի 12-ին տեղի է ունենալու Boeing Orchestra-ի մեծ համերգը։ Մանրամասների համար կարող եք զանգարել այս հեռախոսը համարով։ Իսկ այժմ բեմ արդակ են գալիս նրանք, ում սովորաբար ես ասում եմ դրանք։ 11 վարկյան Edge-ն է բեմը հարտակում։ Գնացինք։ Women's Club. Այո, բարի երեկո։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Լավ է։ Լավ է։ Էլի դեղերի մոմենտն է, Ժորժ ջան։ Եվ առաջին 11 վարկյանը մենք ներկայացնենք 11 վարկյան Edge-ը, ովքեր չգիտեն, ասեմ ինչ է նշանակում 11 վարկյան Edge-ը։ Մենք ներկայացնենք իրավիճակ, հետո ցույց ենք տալիս, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վարկյան առաջ։ Նապաստակ է, էլի շատ արագ է։ Առաջին 11 վարկյանը կոնֆլիկտային իրավիճակ։ Ուրախ ես, ուրախ պահի քեզ։ Յարա, այդ իր ձևս խոսում, ասում են ուրախ են, ուրախ են, գլխես բարավիտներ անում։ Քո համար առաջի արքա է 1, երկրորդն ուրախ ես, ուրախ պահի քեզ։ Անա բեսամ ուրախ եմ պահում, ընկերտան։ Երևում է դեմքեցդ ոնց որ սմայլի կլնես։ Ձեռքդ չծրով բեսամ ուրախ եմ պահում ինձ, ընկեր, չես տեղավորվում դրա մեջ։ Ասենք թեստով մա խուլը մտես մոտիկես գալի խոսում, մի քիչ հեռու պահի քեզ արա։ Լավ ապե։ Լավ ապե, բայց քեզ ուրախ պահի։ Բեսամ ուրախ եմ պահում։ Բաբշե ուրախ չես ասում։ Բաբշե բեսամ ուրախ եմ։ Չի ասում սուտ խոսա։ Ոնց էս ի՞նչ ես խոսում, մա։ Հետո դից էլ խափողը գիտես։ Խափողին Թոխմախ տենամ, արի թոխմախ։ Արա ուր ուզես կտենամ։ Արա արի թոխմախ, արա։ Արի թոխմախ, արա։ Հաջող։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բարյուր։ Բարյուր։ Արմեն։ Ռուբիկ։ Հաճելի է։ Ուրախ եմ, ախ։ Ուրախ ես, ուրախ պայք ես։ Լավ, ուրախ եմ։ Օրկեստրա, սիրելի ընկերներ, ախպերներ, մարդիկ, ովքեր դիմանում են մեզ ու անընդհատ նոր երաժշտություն են փոխանցում մեր դահլիճին եւ համայն հայությանը, շնորհակալ ենք ձեզ տղաներ, հատարած բարաբանշիկին պատժում եմ, պրոստե գժում եմ, քերիսա բարաբանշիկը պրոստե։ Շարժվում ենք առաջ, հաջորդ 11 վարկյանը, նույնս կոնֆլիկտային իրավիճակ։ Աղջիկ ջան, Սաղորը դրա դեմը նստած աչք ես կորցնում։ Չի կարող էլի Սաղորը անկած աչք ես կորցնում։ Մի հատ ուրիշ գործ քթի քեզ։ Ոչ, նա, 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 պապ, նա։ Դու մի բռնացի կանանց իրավունքների վրա, օքեյ, այսօր ամբողջ աշխարհում կանայք իրանց տեղն են զբաղացնում, աշխատում են, տղամարդկանցից շատ են աշխատում ու ես էլ պիտի աշխատեմ։ Արա ես ոչ մի կանանց իրավունքը չեմ բռնաբարում, է։ Պապա։ Ես քեզի բերանացի ասում եմ, Մերիկա նստած դրա դեմ աշկերտ քորանում է։ Չի քորանում, իմ աշկերտը շատ լավ տենում է, եղա։ Ինչ տենում, շաշացել է, ասի։ Ոչ, բոլոր կանաց աշկերտը պիտի լավ տենա, եղա, մենք արծիվի տեսողություն ունենք, բոլոր կանայք, օքեյ։ Woman rights, you know, woman rights, papa ջան։ Այսօր կանայք լիդեր են, լիդեր, ամբողջ աշխարհում։ Լսի լիդեր։ Մորդ կոմնես դու քցե, ոնց որ աղջիկ անդադար խոսում ես, ավա, է։ Ես քեզի պրոստե վատ բան չեմ ասում, աշկերտ քորցնում սաղորը։ Հելի ռադեգի ուրիշ գործով զբաղ։ Փող եմ աշխատում, վատ է։
աշխատած փողը ինչա, մի հատ էս տան վրա ծախս տեսել եք քո աշխատած փողը։ Պապա, փող ես աշխատեմ, օքեյ։ Էրիկա, օքեյ։ Տենստե աշկդ կորցրա։ Է, կորցնեմ, օքեյ։ Տիրոջը։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Լավ բալես։ Ես արգնամ զուգարան մի հատ։ Հա, պապ ջան, դու գնա, ես էս վարգի գործը վերջացնեմ, գնամ, հա։ Արա, սաղորը դրանում դեմը նստած աշկեց գործում, աշկեց։ Ո, պապա, դու չպուրնանաս կյանքին մերը։ Հաջորդ 11 վարկյանը ահավոր խնդալու է իմ համար, իմ համար, ասենք խնդալու է։ Կո համար էլ։ Հա, իմ համար։ Շո, դավացի։ Հելը տես ես զենը լավ, ա։ Հելը Չէ, այս էլ կարա հալինք ստացի։ Լավ։ 11 վարկյան առաջ։ Լսիլ ռուս։ Տազա սերիալ եմ ուզում նկարենք, ինչ դնենք, անունը որ կրեատիվ լինի։ Օրիգինալոտ մի բան։ Կարող ես դնենք։ Շնորհակալություն, շարժվում ենք առաջ, իրավիճակ։ Ոյս, ինչ լավ եք երկու, մի հատ նկարվենք, էլի շատ եմ խնդրում, մի հատ, դավայ, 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 նկարվենք։ Ոհ, հորիզոնի չեմ ավատում, որ ձեզ եմ, տեսեր, գիտեք, չէ գժվում եմ ձեր երկերի համար, ուշքս գնում ասես, լոշվում եմ Պոլին, հորիզոնի, էս ինչ թույն եք երկում, գիտեք, չէ, ես սաղ իմ տիկտոքները ձեր երկերի տակ եմ անում, այս էլ տիկտոքներ եմ անում, այս էլ դու մի անգամից ռեքա անգնում, լուրջ եմ ասում, չէ ավատում, տիկտոք, recommendation, էլ էդ որ իմ անակեր, լուրջ էդ որ, սես երկում եք, որ սես ներքևից բարձանում եք վերև, էդ որ ու էդ որ ճիշնեք, այդ իշնոտաներ եք վերձնում, լուրջ եմ ասում չկա, ապրեք, ապրեք տաղանդավոր ջան, լսի էդ ձեր ալբոմները, որտեղից ես կարամ գտնեմ, էլ էդ ձեր երկերով, մեր տանական ալբոմներ, ոյ, ոյ, կարամ գամ ձեր տուն, խնդրում եմ, մելի, շատ եմ խնդրում, խնդրում եմ, ստեսյում, ալավ, ես իրավիճակից 11 վարկյան առաջ, ամեն, ալելույա, ալելույա, այ, հորը սարվից իշնով եք երկու մի հատը կարկեն, մեր հաջոր 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան։ Հա, ես ինչ ես անում, ես ինչ ձևես փոսը փորել, հա, չես համաչում, ես ինչ ձևես փոսը փորել, ման խայտարակ ես անում, հա, ես ոնց ես փորել,
Մարդիկ գալու են տենան, ես ինչ ես արել, ոնց արելու այդ ամեն ինչը, պես ոնց ես փորի, փորին է, նորմալ փորի, նորմալ փորի, նորմալ փոսը փորի, նորմալ փոսը փորի, որ մարդիկ կարողան գան լաց են, ես ինչ ես անում արա, չես ամաչում արա, երկա տարիքիդ մա, ես ինչ ես, ուղագի ես որ, ինչ ուղագի ես որ, ինչը, ուղագի ես որ մենակ եմ դուկարա, մենակ ես ինչ է դժվար, անասուն, սենց փոսեմ փորում, սենց փոսեմ փորում, արա, երեան դու փորի. Ե դու լաս մեկ փող չենք աշխատում, փող չենք աշխատում, նորմալ գործ արեք, արա։ Լավ, ես իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Արա ես փոսը ենքան նել, մերնելս եք չի կարգի, արա։ Այս ինձ եվ եք ես փոսը փորը։ Շնորհակալություն, այսքանն էին 11 վարկյանները, սիրեք մեր երկիրը, մի հեռացեք մեր երկրից, այսքանը, սյո, հանդիպենք հաջորդ շաբաթ։ Իսկ Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը և այս անգամ բեմը հարթակ է բարձրանում Գորը, գնացի։ Բարձր ծափարենք, ոնց այդ տրամադրությունը, ծափարությունները կարող ենք հասկանալ։ Շատ լավ, իմ անցյալ ելույթը, իմ անցյալ ստենդափը էքսպերիմենտալ էր, ով ա տեսել, որ աղջիկների հետ խոսում եմ, հարցնացում եմ, փնտրում դալիչից, տեսել եք։ Էքսպերիմենտալ էր, այսօր նույնպես էքսպերիմենտալ է լինելու։ Մինչև այդ մի բան ասեմ, ես համոզմունք ունեմ, որ ցանկացած սիտուացիայում, ամբողջ պատմության ընթացքում հիմա նույնպես ցանկացած սիտուացիայում երկրորդական կերպարները սիտուացիայից ավելի շատ են օգտվում, քան առաջնային կերպարները։ Օրինակ հենց իմ անցյալ ելույթը, 25 րոպե ելույթ ունեցա, իմպրովիզ հիմնականում, մենք ընդհանրապես չարչարվում ենք, այստեղ սցենարեն գրում ելույթ ենք ունենում, բայց որ նայում ես կոմենտները, գրած եմ, Boeing-ը շատ լավն է, մեռնում եմ Հովոյի ձենի համար, ես տղերքի դեմ բան չունեմ, բայց Հովոյի անունը կոմենտներից եմ իմացել, իսկ մենք 10 տարի պախատ ենք դինում։ Եվ իրականում ամբողջ պատմության ընթացքում երկրորդական կերպարները սիտուացիայից ավելի շատ են օգտվել։ Օրինակ, կարող եք ասել ձեր սիրած պատմական կերպարը։ Նապոլեոն, Զորավարը, թե հին հումորը, խմորեղենի, տարբեր շերտերով այդ հումորը արել են, չէ՞ Նապոլեոնի։ Էլ, Մակեդոնացին, Ալեքսանդեր, թե աղբերը, ուրիշ, Տիգրան Մեծ աղբեր, յանի է հայավարից ես միանքանի ծալեց, բայց գիտես ինչի համար է մեծ կոչվել։ Հասկացա, ուրիշ, Վարդա Մամիկոնյանը, ուրիշ Հերոսի անուն չգիտեք, էլի է Նապոլեոնի պես հին հումորը, էլի ուրիշ, կապիտանով, ինչ կեշ, լավ, կապիտանը, ոկե, իսկ կա մարդ, որ Հուլիոս Կեսարին համարում է մեծ զորավար, մեծ պատմական կերպար, չէ, հատենց ով է այդ Հուլիոս Կեսարը, ով է, ինձ Հուլիոս Կեսարը միշտ հետաքրքրել է, բայց երբ որ կարդացել եմ Հուլիոս Կեսարի պատմությունը, ինձ ավելի շատ հետաքրքրել է Բրուտոսը, գիտեք Բրուտոսին, ով որ դավադրություն կազմակերպեց Հուլիոս Կեսարի դեմ և հայտնի արտահայտությունը, և դու Բրուտոս, որ վերջին խոսքերն ա եղել Հուլիոս Կեսարի, Հուլիոս Կեսարը, ով որ աշխարը գրավել ա, ով որ Կլեոպատրայի հետ ա քնել,
Բայց ոչ մի բանից դի չզարմանար, ամեն ինչ տեսած լիներ, ինքը հզոր զորավար է, ինքեն զորավարներից է եղել, ոչ թե որ նստել է ասենց հրամայել, այլ զորքի դեմից գնացող զորավորը, որ ամեն ինչ տեսել է այդ պատերազմների ժամանակ, պետք է ոչ մի բանից չզարմանար, բայց կյանքի վերջում ասել է, «Եվ դու Բրուտոս»։ Այսինքն Բրուտոս այդտով եղել այդ ворիկը։ Որ այդքան մոտիկ է եղել Հուլիոս Կեսարը, որ Հուլիոս Կեսարը չէր պատկերացրել, որ կարա Բրուտոս իրան դավաճանի ու դավաճանելա։ Ասենք պատկերացրեք, երբ որ դավադրություն են կազմակերպել, դանակա հարել են Հուլիոս Կեսարին, ու որպես նայել է, որ Հուլիոս Կեսարը նայել է, որ այդտեղ է Բրուտոս, ասել է, «Եվ դու Բրուտոս», որը լատիներեն հնչում է «Et tu Bruto»։ Իր դեմ եկել է ամբողջ կյանքի նվերները, որ Բրուտոսին տվել է, վաստակավոր արտիստի կոչումը։ «Et tu Bruto»-ն համարյա հնչում է «Հետ տուր այդ բոլորը Բրուտոս»։ Ինչ որ ես պայտակ մտածել արա, շունգել երեխեք այդ քավորն է, մարա։ «Եվ դու Բրուտոս»։ Մարդ, ով որ ես ամբողջ աշխարհի աղջիկները իրան են եղել, բայց ես որ կանչել է իր զորքին, եկել են ասել են «Ավե Ցեզեր»։ Ցեզերը ասել է «Երեք եգիպտական X ֆակտորն էի նայում»։ «Կլեոպատրան ջուրի էր»։ «Լավը ցիտա»։ «Գրավեք Եգիպտոսը»։ Պատկասմեք, կե պատերազմների ժամանակ քանի հոգու գլուխ է ընկել, որ այս էշի գլուխը ազնի Կլեոպատրային։ Հուլիոս Կեսարը, իրանով սալատ կա, իր կնոջ անունով Կլեոպատրայանով անձեռոցիկ կա, որ սալատ ուտես սրբես։ Այդ մարդը պետք է չզարմանար ոչ մի բանից, ինքը հազար անգամ վիրավորվել է, իրան շտապօգության կառքը հասրել է հիվանդանոց, ու հիմնականում երևի Բրուտոսն է հասրել։ Ինձ թվում է Հուլիոս Կեսարը ինֆարկտից է մահացել, ոչ թե դանակարություններից։ Ինձ ասես, նայելը վիրավորը ու Բրուտոսն էլ կա իրանց մեջ, ո՞վ է ինձ հասնելու շտապօգնության մեկ կառքով հիվանդանոց ու ինֆարկտը խփել է։ Հիմա ինչի եմ ես ամեն ինչ ասում, Հուլիոս Կեսարը այստեղ առաջնային կերպարն է, Բրուտոսը երկրորդական, Հուլիոս Կեսարը մահանում է, Բրուտոսը օգտվում է այդ ամեն ինչից։ Անցնում է 73 թե 75 տարի մոտավորապես, գալիս է Հուդայի ժամանակաշրջանը, Հուդան դավաճանում է Փրկչին, ու ինձ թվում է, Հուդան ընկեր է ունեցել, ով որ կողքից ասել է «Վեկալ, վեկալ, ապետ 30 արծաթե»։ Ես Հուդան ասել է, դե չէ, որ ես մարդ, ուսուցիչն եմ, ոչ բան չեմ տեսել այդ մարդուց, շատ լավ մարդ, «Վեկալ, վեկալ, 30 արծաթե քիչ փող չի»։ Ես հիմա գոնե քիչ շատ լներ, ապետ, «Վեկալ, վեկալ, վիվարով կդուբլենք, վեկալ»։ Այդպես ընկեր, հաստատ ունեցել է Հուդան, Հուդան հետո փոշմանում է, զղջում է, ինքնասպան է լինում, ով է ծախսում 30 արծաթե, ընկերը։ Հիմա հիմնական պատմությունը ես պատմեմ, որից օգտվել է էլի երկրորդական կերպարը։ Ես մտածում եմ, որ մարդկության ցանկացած խնդրի պատճառ ձմեր պապինն է։ Այո, մեր խնդիրների պատճառը ձմեր պապինն է։ Հիմա ասեմ, դա չէ այդպիսի բան, հիմա հոգեբանները աշխատում են, հասկանում են, երբ ասեն երեխուն, որ ձմեր պապի չկա, որ ստրես չտանի։ Ժողովուրդ, ինչքան շուտ, այդքան լավ։ Եթե կարաք էխոյի վախտ ասեք։ Եթե էխոյի վաղ չեք հասրել ասելու երեխեն ծնվել է, գիտեք երբ ասեք, որ չկա ձմեր պոպի։ Արա մի ասեք, որ կա։ Որտե՞վ երեխեն 7 տարեկանում, որ իմանում է ձմեր պոպի չկա, ստրես է տանում։ Օրինակ ես փոքր ժամանակ վերում եմ մամաներ նվեր բերում, պապաներ նվեր բերում, ախպերս, բարեկամները, ամենալավ նվերը ձմեր պոպին էր բերում։ Ես գիտեի, որ ամենաշատը ինձ ձմեր պոպին է սիրում։ Ու ինձ որ նեղացնում էին տանը, աղբերս ծեցում էին, ասում էին՝ «Լավ մամա, լավ պապա, դե կտենակ էս այդ ձգում է, որ ձմերը գա, ձմեր պապին համար գրեի, արի ինձ տես, տար, ինձ տես չեն սիրում, դու ես ինձ սիրում»։ Հետաքրքիր է, մենք մեր երեխեքին այդքան շատ ենք սիրում, բայց իրանց ստիպում ենք, որ թատերականից դուրս մնացած, ասես կարմիր շուբա հակած մորուկ դրած մեկի դեմը արտասանի երեխեն ու մեր առած նվերը տանք իրան։ Մի անգամ ընտենց ասեցի՝ «Լավ, դե դու կտենակ ես այդ մեր պապին գալու այս տանի, ես իրեն նամակ եմ գրել, որ ինձ գա տանի»։ Հերս ասեց՝ «Գոր, եկա 23 տարեկան տղա ես, ինչ ձմեր պապի»։ Եվ այսպես, եթե 7 տարեկանում երեխան իմանում է, որ ձմեր պապի չկա, ստրես է տանում, ո՞նց է ինքը իմանում։ Հիմնականում մի հարուստի, չեմ ուզում ոչ մեկի ին վիրավորեմ, հարուստի գագուլիկ երեխեն, որ իմացել է ձմեր պապի չկա, ո՞նց է իմացել, հերասել է, «Արա, դի ես եմ առը, արա, դի ձմեր պապին չի առը, դին փողերով ենք առը»։ Ինքնելա հարուստի գագուլիկ եղեր ժամանակին, ու այդ հարուստի գագուլիկը գալիս է, իմանում է, որ ձմեր պապի չկա, ու ինքը գիտի, որ իր կյանքի ամբողջ նպատակը ցածր խավի կյանքը փչացնելն է։ Գալիս
Գալիս է ցածր խավի ընտանիքի երեխու կյանքը փչացնի այդ 7 տարեկանից սկսած այս ձմեր պապի չկա։ Ես մկա ձմեր պապի ոչ կա ինձ ամենալավ նվելարը։ Չկա ձմեր պապի։ Գիտեք ով է այդ գագուլիկը, որ սենց տակ մաշկով սենց թմբլիկ է, երակները որ երում է միշտ թազա բոթասները հագնում։ Այս հարուստ երեխեք կան, չէ, որ ֆուտբոլ խաղալ չգիտի, բայց թույն ֆորմա ունի ֆուտբոլի։ Գայս մը ձմեր պապիչկը, ինգս մը կամոշկը ձմեր պապիկը, չկա ձմեր պապի։ Նիքը երեխեն այդ պային հասկանում է, որ իրան բոլորը խապել են, ու ինքը հասկանում է, որ տնեցիք էլ են իրան խապել, համերա և դուք տնեցիք։ Այդ երեխեն 7 տարեկանում հուլոս կեսարի ստրեսն է ապրում։ Մեզ գագուլիկը ասին է, որ չկա ձմեր պապի, դուք ինձ խապում եք, հերես մար այդ գագուլիկ էդ մի շպվի այդ ապշտ լագո դարա, մի շպվի կա ձմեր պապի վշկա։ Երեխը մեծ արմա դարմա պատանի, հասկանում է, որ չկա ձմեր պապի, հասկանում է, որ գագուլիկը միակ տղեն էր, որ իրան ճիշտն էր ասե։ Տնեցիք էլ էին խապում, հիմա բոլորը մտածում են, հոգեբանները մտածում են, որ ոնց անեն, որ թինեջեր տարիքում, պատանի տարիքում մեր երեխեքը ծնողներին լսեն։ Արա դավերան կորցրել եք այդ երեխու մոտ, խապել եք 7 տարի այդ երեխուն, դրա համար չի լսում ձեզ։ Ինքը հասկանում է, որ արա միակ ճիշտ տղեն գագուլիկն է, որ իրան ասեց։ Ինքը դառնում է չափահաս, գագուլիկը որպես կանոն դառնում է քաղաքական գործիչ։ Բոլորը ասում են, որ դա գրփող է։ Էդի բոլորի խապումը մի ընտրեք դրան, բայց ինքը գիտի, որ միակ ճիշտ տղեն գագուլիկն է, գնա միշտ գագուլիկին է ընտրում։ Այնպես որ երկրորդական կերպարները ավելի շատ են օգտվում սիտուացիայից։ Այնպես որ ես սպասում եմ, որ ես ելույթի տակ գրած լինի շատ լավ էր երգում Հովոն ու Բոյինգ արկեստրան թույն արկեստրը։ Շնորհակալություն, էքսպերիմենտալ ելույթ Women's Club-ի համար ձեզ թույն երեկո Բոյինգ արկեստրը Հովիկ Արշակյան։ Բրավո։ Եվ այսպես այսօր Women's Club-ի հյուրերն են ՍՍԳ ընկերության ներկայացուցիչները, իսկ ՍՍԳ ընկերությունը ներկայացնում է Պիպա Ապրանքանիշը։ Բարև ձեզ, մեր ծափարությունները ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք, խնդրեմ։ Բարև ձեզ ողջույն բոլորին, ես Սարան եմ, Պիպա ընկերության գործադիր տնօրեն։ Ողջունում եմ նորից բոլորիդ, ցանկանում եմ բարձր տրամադրություն, շնորհակալություն երեկոյի համար, հրավերի համար։ Ցանկանում են ներկայացնել մեր արևածաղկի բոված սերմերը։ Մենք ներկայանում ենք բոլորովին նորագույն, նոր եւ հարմարավետ փաթեթավորումով, որը չունի իր նմանը ամբողջ աշխարհում։ Ով կարող է մոտենալ բեմ տուփով եւ այդ գործողությունները ամենից հյուսալ, որպեսզի համանդիսատեսը տեսնի, համ ավելի բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, ես պիտի չանեի, ես ունեմ միկրոֆոն։ Հա, ուրեմն մեր ապրանքանիշը, բաց մասենց Wow. Բաժանվում է երկու մասի։ Ահա։ Ստեղից վերցնում եք, չրթում լսում եք, ստեղ էլ է սկսում։ Շատ լավն է։ Ուրիշ բան էլ կա, եթե ուզում եք օրինակ աղբը դատարկել, հետո օգտագործել, կարող եք տանեք իրան սես։ Բայց մեջը աղբ չկա, չէ՞։ Հա, հասկացեց։ Օ՜։ Լծվի։ Հա, եթե օրինակ օգտագործել եք, ուզում եք կիսատ թողեք, հետո։ Ահա, ո՞նց են կան։ Շառնակեք սես տանում դատարկում եք։ Ահա։ Որտե՞ղ։ Աղբաման։ Աղբաման շատ կարևոր է, այո։ Հա, բայց այս անունը հլը չի վերջանում, օրինակ եթե ուզում եք մեկին հյուրասիրեք, ստեղ աղբա, սենց անեք, թե աղբն է հետը կգա, չէ՞։ Դրա համար նշանակ։ Սենց եք հյուրասիրում։ Ոնչով է սա, ահա։ Մի խոսքով էս արևածաղի կառնելու համար կուրսեր պետք է։ Հա։ Երկրորդ կուրսից հետո կարած։ Եթե լավը վերջը չի, եթե օրինակ ձեռը տեղ չի անում, կարող եք էսի սենց փոկել, որ ձեռը լավ։ Փոկվում է այդ հատված, ես տեսնում եմ սենց։ Հա, որ արդեն քչացել է միջի ապրանքը։ Ձեռը չի, կարակ փոկեք, էլի։ Հասկացա։ Ահա, եւ Եվ լավ այսքան։ Երբ որ արևածաղիկը վերջանում է, եթե առնել եք արևածաղիկը, լցրել եք ստեղ, օրինակ կարակ սենց դատարկեք մեջը։ Ույն, էլի մի բան կա, ես տեսնում եմ այստեղ բան է գրված։ Այստեղ կա ընդամենը մեկ դու կարված աղկի սեմ և դու արդեն երջանիկ ես։
Այսինքն աֆորիզմներ կան գրված։ Հետաքրքիր ստեղ ցիտատներ են լինելու, աֆորիզմներ ու իհարկե ստեղ Անալի դեպքում հետա, մյուսի աղի դեպքում ուրիշ։ Տարբեր աֆորիզմներ են գրված։ Ամեն տեսականու վրա տարբեր ամենան։ Համել այդ ով որ չրթում է, զարգանում է ձեռը։ Հա, բայց փոփոզած համել կարթում է։ Փոփոզածի համար էլ տարբեր է, ասենք։ Հա։ Էս անկյունը բռնած է, էլի որ կա։ Թքի մեջ, հա։ Թքին ինչ։ Ո՞նց են։ Էս անկյունը տեսնի։ Ուշեմ բարդ գործա, արևա ծաղիկ կեղեմ ազերկելը, մորը սարև։ Գիտություն է, սրա հեղինակային իրավունքը պատկանում է մեր կազմակերպությանը։ Սա դուք եք, չէ, հորինել։ Հայի հորինած են, այք, սա դրսից չի եկել ես։ Չկա ուրիշի ոչ մի տեղ սրանից, Իրանը կարանք օգտագործենք ֆուտբոլի դաշտերում, հայգիներում, մեքենաների մեջ, ստադիոնների մեջ, որտե հարմար է, էլի։ Ռաբատի մեջ պարկած։ Հա, դե։ Հա, որ։ Դե համար։ Կարո՞ղ ես ծխելու հետ ես խառն։ Չէ, դե ման, ծխելը լումա ես էլ մարդկայմա կա։ Հա, մարդկա չի ծխում դրանից էլ։ Սպասի մի հատ չրտեմ շարունակել։ Բայց ես կարա դնի ջեբը ֆրա էլ ես Սած սովորություններ է դարգել։ Հազար անգամ ներողություն, ձեր անունը։ Սասուն։ Սասուն ջան, մի հատ բարձր ծաղպարենք Սասունին։ Շատ բովանդակալից ներկայացրեց ամեն ինչ, սա Պիպա ապրանքանիշն է, սիրելի բարեկամներ, իրոք մենք այսքան լավ ստացվեց մեր շփումը, բայց իրոք շատ խելացի են մարդիկ մտածել, որպեսզի մեկ շրջակա միջավայրը չաղ տո տենք։ Եվ ամենակարևորը տեսեք QR կոդը կա պատվաստված է, չէ՞, Պիպան։ Վերջ, այսքանը շնորհակալություն ձեզ, Սասուն ջան, Արա ջան, ինչ որ բան ունեք ավելացնելու, խնդրեմ կարող եք կցանկանայի ավելացնել, որ մենք մեր Instagram-ի էջում ունենք խաղարկություն, խաղարկություն, հա, ուզում խոսափողը փոխանցեմ Նունեին, ինքը կներկայացնի պայմաններին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պայմանները իրականում շատ հեշտ են, անցկացնելու ենք Instagram-յան հարթակում, ընդհանրապես պետք է հավանել Instagram-յան էջը, story անել կիսվելով Պիպայի Instagram-յան էջը եւ ուղարկել ցանկալի սիրելի իմոջին։ Մեկնարկը կլինի ամսի 5-ից կտևի մինչեւ 20-ը։ 15 օր։ Բոլորին մաղթում եմ հաջողություն։ Բոլորին մաղթում ենք հաջողություն։ Հա, մեզ նվերներ եք վերել։ Շնորհակալություն շատ, շնորհակալություն, շնորհակալություն, այո, Պիպա ապրանքանիշից ունեցանք նաև մեկ, Պիպա ապրանքանիշն էր այսօր Women's Club-ի հյուրը, ՍՍԳ ընկերությունը, որը ներկայացնում է Պիպա ապրանքանիշը, շնորհակալություն շատ, իսկ մենք շարժվենք առաջ, Ինչի համար են եկել Վահե Խաչատրյանը եւ Գևորգ Կասպարովը, որովհետեւ նրանք էլ ունեն շատ հետաքրքիր նախագիծ, ես առաջարկում եմ փոքրիկ տեսանյութ դիտենք շատ կարճ, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Այսուհետ մենք VTV YouTube-յան էջով սկսելու ենք սպորտային հաղորդումների նոր շարք, Sport Battle։ Ես Անդոյին մաղթում եմ հաջողություն։ Ապրես, ապրես։ Չնայած այնքան ցուրտ է, առողջություն եմ։ Ու շուտ տականա։ Ինքն իրարի ես է չաղանա։ Լավ դարպասապա դժվար կրնի գորգ պելոս թորման կերը։ Ես կարան բա, գերջան դուրիտ կգայ, ես գամ քո փոխարեն երկերի երկերի դուրիտ։ Արի ծավլտան։ Չո, հետը հովոյ ա գրաս։ Այդ ուրիշ հովոյի մասին ա, կոլոտ հովոն էլ ա մաստակցում, շորակալ չէ, այո, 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 դիս ինչ էլ անում, անդում, ես առած ա երկ դրամց է։ Բայց ես թվում ա գևը պրոստա փորա ա մեզ տարի։ Դե շատ հավաքականներ են այդպես մտածել Գևոր Կասպարովի մասին։ Գևը ինձ թվում ա ոնչ վաղ հանգստանում ա։ Հա։ Գետ ոնչ վաղ հանգստանում ես, հա։ Ահա։ Օհ։ Ուզում եք ինյակ ին խփել։ Տեսնում եք Հովանեսի Կուրտկա վերողը, աչքան վերողը, ի՞նչ եք ասում, պարոն, հարցում եմ։ Դու իմ աչքից ընկար, հետո ես ես տղի վրա թվեր էի դրել։ Ահա, այսպեսի հետաքրքիր նախագիծ, որը կոչվում է Sport Battle։ Վահե ջան,
Բայց հանրարցություն ասեմ, ես չգիտեմ հումորային դաշտում ոնց, բայց ֆուտբոլային դաշտում անդոն քեզանից խնդալու է։ Չէ, բայց եթե իրոք առաջի եթեր եթե տեսնեն VTV YouTube-յան էջով, ապա չարնց իրոք ֆենոմենալ հարվածներ էր կատարում, ծիվիատկաներ, այո, ինյակներ, շտանգագոլ, այսինքն։ Կտեսնենք։ Վայ, դու գիտես, որ ես վաղուց շատ լավ եմ ֆուտբոլ խաղում, իսկապես։ Մինայք, որ ես գնդակի տեսք ունեմ, իրականում ես Ես իսկապես շատ լավ խաղում, շատ լավ խաղում, թող Կասպարովը ջղայնացել էր իմ վրա, որ ես իրեն 3 հատ գոլ եմ արել։ Իրոք Պոնչը շատ Պոնչը իսկականից ֆանտաստիկ հարվածներ էր անում։ Պատկերացրա Ջեկոն իր լավ ժամանակը Չէ, Ջեկոն։ Քեզ 11 մետրանոց չի խփել։ Չի խփել։ Էդվին Ջեկոն։ Վայ ջան, լավ։ Նախագծի իմաստը նպատակը շարունակ։ Բաղկան հետաքրքիր բան ենք մտածել, այնպես չէ։ Շարունակելիություն է, էլի, այսինքն։ Այնպես չի, որ մենք առաջինն ենք մտածել, սպորտ բաթլ լինելու, առաջինը սկսում ենք 11 մետրանոց հարվածներով, այնուհետև լինելու են տարբեր մարզաձևերի էլեմենտներ, բասկետբոլ, այդտեղ Գեորգիի դալմասը փայան լինելու։ Մի շարք տարբեր մարզաձևերում հետաքրքիր հակամարտություններ են լինելու ու պլանավորում ենք, որ այդ երկար ու հետաքրքիր լինի, ու եթե հայտնի ու սիրված մարտիկ այդ ամիջով զբաղվեն, վստահ ենք, որ շատ-շատ մարդկանց կհետաքրքրի ու կսկսեն զբաղվել սպորտով։ Այսինքն հատուկ էկրանին այսինքն պաթետիկ խոսք ասեցի, բայց իրականում շատ հետաքրքիր լինելու, որովհետև VTV առասարակ YouTube-յան էջով մարզական լիքը գժական լավ նախագծեր կան ու պլյուս Հայաստանի ֆուտբոլի ազգային առաջնությունը հենց իրանք են նկարում, այդ իսկ պատճառով սա շատ պրոֆեսիոնալ ամեն ինչ։ Նաև բասկետբոլի ազգային առաջնություն։ Բասկետբոլ։ Մի խոսքով ինչը հնարավոր է Հայաստանում։ Բայց իսկապես հաղորդման ամենահետաքրքիր մասը Չարենց ասա, որ այնա, որ դարպասին կանգնած է պրոֆեսիոնալ անձնավորություն, ով բավականին լավ է հանդես եկել իր խաղալու տարիներին ու հիմա մարզիչ է։ Ես քնտրի Իրոք, էլի հատուկ Գևոր Կասպարովին եկեք ծափարենք, որովհետև իրոք ինքը հայկական սպորտի, հայկական ֆուտբոլի լեգենդներից է։ Գևոր ջան, շնորհակալություն, որ մեզ Լեհաստանի խաղը, հիշում եք Լեհաստանի խաղը։ Այո, ֆենոմենալ դալպասապար հաշալի անձնահորություն, բայց արյուտես, որ քեզ Պոնչը պիտի 3 հատ գոլ խփեր։ Բայ Խաչատրյան, Գևոր Կասպարով, շնորհակալություն շատ, շատ շուտով VTV եթերում սպորտ բանով։ Մոնտե Սանտի Լա Պերլա։ Հրապուրում է իր գրավիչ տեսքով, համի և բույրի հարստությամբ։ Պարզապես թափարեք շիշը և հիացեք փայլուն մասնիկների նրբագեղությամբ։ Մոնտե Սանտի Լա Պերլա, յուրահատուկ նվեր քաղցր փրփրուն գինների բոլոր սիրահարների համար։ Մոնտե Սանտի Լա Պերլա, դարձրեք ձեր ցանկացած միջոցառումը անմոռանալի և օրիգինալ։ Մոբայլ Սենթր խանութների ցանցը, հանդիսանալով մի շարք համաշխարհային ընկերությունների պաշտոնական ներկրողը Հայաստանում, առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ տարբերակով։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական բարձրակարգ թեյերի լայն տեսականի։ Բացի դասական սև և կանաչ թեյերից, տեսականի ու մարկա է նաև նորույթ։ Բնական հավելումներով և ամբողջական թերթիկներով բուրգ փաթեթների մեծ տեսականի։ Այսուհետ թեյդա թեյերը կարող եք գնել ոչ միայն չայկով թեյի և սուրճի մասնագիտացված խանութ սրահներից, այլ նաև Հայաստանի և Արցախի բոլոր սուպերմարկետներից զեղչված գներով։ Ջերմացրեք ձմռան ցուրտ օրերը թեյդա թեյերի բազմահամ հավաքածուով։ Ակումբի զովությունն ու թարմությունն ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Լուիզա, իսկ ուզեիր մի օր լինեիր տիեզերաշրջիկ։ Էդ որն է։ Դե մարդիկ հսկայական գումարներ են վճարում, որ մի քանի օրով մեկնեն տիեզերք։ Չէ, մերսի, չեմ ուզում, ես այդքան փող չունեմ։ Իսկ մեր հաջորդ համարի հերոսները, Լուիզա, ունեն։ Պատկերացնենք իրավիճակ տիեզերական տուրիզմի կենտրոնում։ Բեմը արտակում են Զարան, Սոնան և Զիրոյանը։ Веро. Настоящий Челентано. Настоящий Челентано. Настоящий Бельмондо. Лав человечек. Таргет парелла Арина Стенктес Ненкинтенасу.
բայց քնիկ ջան, ասենք ինչ պարտադիր էր հասնենք դիեզերք, որ ծունդդ նշենք, ենակ այդ այն կոբուլեցի կամ էլ թանկ խմենք, էլի։ Բայց տանը ինչ կապ ունի, տանը ինչ կապ ունի։ Դե փորձված թանն ամփորձ մածունից լավն է։ Շուտ կդա։ Արի, արի, գնանք տեսնենք ինչ են ասում ես։ Գնանք, գնանք։ Բարև ձեզ։ Բարև օր, Հայաստան։ Hello, hi. Մենք ճիշտ ենք եկել այդ տիեզերական գնացության հետ կազմակերպությունը, որը որ էս է։ Oh, yeah. Այո, մենք կազմակերպում ենք թուրիչքներ դեպի տիեզերք եւ հակառակողություններով, այո։ Oh, baby, ես ասեմ։ Oh, այսինքն հետ եք բերում։ Of course, բայց չեն փողնելու մեր հաճախորդները այլ մոլորակայների բաժին դառնան, of course. Sit down, please. Yes, ես հիմա ամեն բան կներկայացնեմ. Sit down. Կնիկ ջան, ճամփայտալուց առաջ պարտադիր դիր նստենք։ Նպասաշոկ, դա, նպասաշոկ։ Նախ, առաջին հարցը, որ ես միշտ տալիս եմ մեր այցելուներին, ինչու եք որոշել թռնել տիեզերք։ Ես պատասխանեմ։ Ուրեմն մենք որոշեցինք, մտածեցինք, ուրեմն մասիս են մենք տարբեր կողմերից տեսել ենք, ուզում ենք վերևից տեսնենք, դրա համար որոշեցինք գնանք տեսնենք, որ այն երկի պես լինի, տեսնենք անին ու նոր մեռնենք։ Նստեյա, շիչիլ եմ տանո։ Այո, շատ հումորով եք, շատ հումորով եք, բայց ինձ իսկապես հետաքրքիր է, ինչու եք որոշել թռնել տիեզերք։ Ես պատասխանեմ։ Ուրեմն մենք շատ տեղեր ենք եղել այս մոլորակի վրա, բազմաթիվ տեղեր ենք գնացել եկել, հա, ու երկիր մոլորակն մի փոքր իրականում սելֆի արա, իրականում սահմանափակ է, հա, դրա համար ուզեցինք անսահմանափակ տեղ գնանք, օ՜, բեբե։ Okay. Okay. Նստեյա, շիչի լենտանո, be happy, don't worry. Ես ձեզ հասկացա, ես ձեզ լիովին հասկացա, բայց իրականում տիեզերք թռնել այդքան էլ հեշտ բան չէ։ Դուք մոտավորապես 1.5 տարի պետք է պատրաստվեք տիեզերք թռնելու համար, you know? Օ, հենց 1.5 տարի էլ հերիքա, որ իմ կնիկն պատրաստվի։ Շուտքը, շուտքը։ Պարոն, պարոն, իմ սիրելի ամուսին, ես արդեն պատրաստ եմ, մնացել ամենակ զագարի կրեմ առնեմ։ Excuse me, I'm so sorry, բայց տիեզերքում չեք կարող զագար ընդունել։ Ներողություն, դուք ինձ դեպիլետեղ դրել եք, հա, դեպիլետեղ, ապուշի նման եմ այդքան, մենք ընդեղ արևենտ ավելի մոտիկ կլնենք ու ես շատ լավ կարող եմ զագար անել։ Բեբ, ինչքան փող արժի գումարը մնարնք է։ Ասեմ, երկուսինդ միասին $20 million. Երկուսին միասին $20 million? Yeah. Երկուսին միասին $20 million էս ինչ գները կրակում ենք, այդ գները չենք ուզում թանգը։ I'm so sorry, այդ են գները, մարդա 10 միլիոն։ Մարդա 10 միլիոն, մարդա 10 միլիոն, էտի շատ լավ, հիմա մենք համաձայն ենք ինչ գնանք։ Սուպեր, պրոստո սուպեր։ Իսկ ներողություն, մենք կարող ենք մեր հետ ալկոհոլ տանենք։ Mr. No, չի թույ լատրվում, no. Չլավեչիք, նի պիրիժվայ, էտը կարնենք դյուտը պրեց։ Չէ, դուք մի փոքր լավ չեք պատկերացնում, լավ, այսպես ասեմ, որ պատկերացնեք ավելի լավ, այնտեղ տիեզերքում -273 աստիճան ցուրտ է, you know? Как сивание, да? Как сивание. You know, miss, այնտեղ գնալու համար դուք հատուկ սկաֆանդրներ եք հագնելու, հատուկ սկաֆանդրներ։ Ներողություն, ես տակից կարամ փոխանակնեմ։ What? Փոխան, սպիտակ, what's that? Բամբազից, փոխան։ Так. Так. I'm sorry, you mean scafandry taki? Ջելենտանո տակպայի։ Oh. I got it, Mr. Yeah, կարող եք։ Okay. Շնորհակալություն։ Իսկ մի բան արծնեմ։ Պաստորեն բոլորը նույն շորերով են ալինելու։ Yeah. Իմ ընկերուները չեն համաձայնվի հաստատ։ Ոչ մի աղջիկ չի ուզենա ծնունդին կամ այդտեղ, որտեղ բոլորը նույն շորից են ակել։ Ամեսի, ինչ ծնունդ, ինչ ընկերուներ, what do you mean? Ой, իրականում բեբի, ես պատասխանեմ։ Ուրեմն սկզբից, որ մենք եկանք, չասեցինք ինչ համար ենք եկել, ուրեմն մենք ուզում ենք գնանք տիեզերք, որ իմ կնոջ, ես իմ քանի ամյակը նշենք, օ բեբի։
Piscut trivie. Ոնց ես իմ քանի Հայաստան։ Դուք ձեր կնոջ տարիքը չգիտեք։ Իհարկե ոչ, քուրիկ ջան, չգիտեմ, ինչի դու այն ասացվածքն չգիտես, որ կնոջից տարիք չեն արցնում։ Ես այսքան ժամանակ Իրանից տարիք չեմ արցրել, տարիքն էլ չգիտեմ։ Okay, okay. Մի րոպե եկեք հասկանանք, ոնց եք պատկերացնում ծնուն նշել դիեզերքում, ոնց։ Ես պատասխանեմ, baby։ Ուրեմն խորովածն մեր հետ կտանենք, խարաղն կտանենք, DJ-ն կտանենք, դե Արտո Թունջ Բոյաջանն էլ կերքի։ Բայց Արտո Թունջ Բոյաջանը ոնց պիտի երգի կոսմոսում։ Ինչի Արտո Թունջ Բոյաջանը վերջի կոսմոսում, չի։ Դե ինքը ասեցին տա։ Քանի հոգի պետք է հրավիրենք։ Ես պատասխանեմ։ Ուրեմն վերջին ընտրակ կան քվյարկություններից որոշվեց, պարզվեց, որ 80 հոգի։ 80 հոգի։ Ահա մեր իմքը։ Oh my god, դուք պատկերացնում եք, որ դա կազմում է 800 million dollars։ 800 million dollar։ Yeah. 800 million dollar, ես ի՞նչ կներես կրակում, այա չոն ջան։ Դե մարդա 10 million։ Մարդա 10 million, դա էլի շատ լավ դու։ Էտի վերի շատ լավ։ Վերի շատ լավ։ Տեսեք, եթե թանկա կարող եմ կոսմոսում հայտնվելու ավելի էժան ձև ասեմ։ Մենք այդ էժան ձևերը գիտենք, համ էլ ասեմ ավելին, իմ կնիկն չի ծխում։ Okay. Էտի դեպիլացնումա։ Okay, okay. Լավ։ Լավ, եթե պատրաստ եք այդքան վճարել, it's okay, it's okay, բայց հաշվի առեք, որ ձեր հյուրերից ոչ ոք պետք է ճնշման խնդիր չունենա, որովհետև կվատանա այնտեղ։ Դա շատ լավ է։ Մեր հետ հետներս չի գա։ Հանդիս գնանք ու ասանք։ Настоящий Бельмондо։ Настоящий Бельмондо, извиняюсь։ Итальяно веро։ Веро, веро։ I'm so sorry։ Մի բան էլ պիտի ասեմ, որ դու կոսմոս թռնելուց առաջ պետք է հատուկ պարապունքների գնաք, որ պատրաստ լինեք թռնելուն։ Ներողություն, խոսք անգլերենի մասին, ես շատ լավ խոսում եմ անգլերեն, ամուսինս էլ վրացերեն։ To be or not to be. Happy birthday to you. Bijo. How are you? Don't worry. Genats vale. I'll break my heart. Merom mam khetskhitis. Oh baby, baby. Yeah. Oops, I did it again. Oh, yeah. I break it my heart. Yeah. Excuse me. Miss խոսքը անգլերենի մասին չէ, դուք պետք է հատուկ պարապունքներ անցկացնեք լողավազանում, որովհետև դիեզերքում դուք ձեզ գալու եք ինչպես ջրի մեջ։ Այսինքն դիեզերքում մենք մեզ գալու ենք ինչպես ջրի մեջ ու հանգիստ կարանք տակները չիշի կանենք, հա։ Ես մե բանալ խարցում էլ ասենք այդ լուսինեն մոտիկա կարանք այդ հանգ լուսին։ Լուսին ինչ եք ուզում գնաք։ Ես պատասխանեմ։ Ուրեմն Իրան ախպեր են, այսինքն իմ անտերցակն։ Երբ որ կետան կոբեկներ կուտենք, խմենք, շատ Իրան անտերա ցակավարի ա, էլի կփախա, sense դիզա օբյեկտից հետո եթե ինչ որ միտեր շարունակա, գուզեմ սեմ կարան կետան լուսնի վրա շարունակենք, էլի, հա, բայց։ Lounge bar, lounge bar, դա։ Ես մոռացել եմ ձեզ մի բան ասեմ, իսկ դու գիտեք, որ դու բաց դիեզերքում կարող եք ընդամենը 30 րոպե մնալ, ոչ ավել, ընդ 30 րոպե։ 30 րոպե մերիմ քե։ 30 էս ինչերա կսեք, էս ինչերա կսեք, մենք համաձայն չենք, բեբի։ Էդը զտալա։ Մենք գնում ենք վզգոյ օբյեկտ ու դեղել կնշենք, գնացինք բեբի Չելանտանո։ Չելանտանո։ Կրկին եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում եւ հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Զարա Խանութների ցանցին, Իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանել է նաեւ Զարա online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահի մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրահի մեր աղջիկների վարձահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։